Ամեն բան մենք սկսում ենք աղոթքով ինչպես գիտեք։ Ով որ գիտի, թվարդացան են քայմերը։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայրներ, որ եկիցես, սուրբ երիցիանքո, երեսակայությունքո, երիցիանքո, որպես երկինս երեկույի, սաս մեր հանապազոր, դու ես այսոր, երկով մեզ հարդիս մեր, որպես եմ մեր թողում մերոս պատապանած, եր մի տալիս մեզի գործություն, այդ Սերած մեր ոչ ուղարայի մեզ տերին, զվորդը սերած մեր ոչ աչուրյանի մեզ տերին։ Թող այս ճամբարային ծրագիրը շատ հաջողակ անցնի և նաև շնորհակալ է։